Բարոյ զարգել հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, ձեզ հետ եմ ես Բորիս Մուրազին, այս պահին ես զրուցում եմ STAP զրույց հարթակի հիմնադիր, նախաձեռնող Քրիստինե Նազարյանն է, շնորհակալ եմ Տիկին Նազարյան մեր շարժերն ընդունելու համար։ Այսօր հոկտեմբերի 27-ն է, 22 տարի շարունակ քաղաքական տարբեր խմբեր շահարկել են այս իրադարձությունը, ընդ որում այսօր առնվազն վերջին 18 տարին, 19 տարին այդ թեման շահարկողները եկել են իշխանության, ոչինչ չեն անում բացահայտման տեսանկյունից, ինչը նշանակում որ նախորդ այդ 19 տարիների ընթացքում իրենց դաշտ նետած թեզերը օդ էին ժողովրդական խոսքով ասած, եթե ոչ հանցավոր դիտավորություն, ինչ-որ հետքեր թաքցնելու։ Ձեր գնահատական ընդհանրապես, հոկտեմբերի 20-ը նախ ինչ էր Հայաստանի տեսանկյունից, այսօր իշխանությունները ասում են հոկտեմբերի 27-ով Արցախը մենք կորցրեցինք, պատասխանատվություն իրենց վրայից գցելու համար։ Մի մասը ասում է, որ հոկտեմբերի 27-ով, չգիտեմ, սա եղավ, նա եղավ, ինչ տեղի ունեցավ դրանով։ Գիտեք, երևի դեռ չի անցել այն ժամանակը, որ կարելի է շատ օբյեկտիվ գնահատական տալ հոկտեմբերի 27-ի կատարվածին, որովհետև դեռ մենք բոլորս դրա մասնակիցներն ենք, դրա ականատեսներն ենք, այսինքն մենք այդ ժամանակ ապրել ենք եւ դա մեր օրոք է կատարվել։ Մենք այսօրվա մեր ովքեր որ այդ տարիքից բարձր են, ապա ներկա են եղել, տեղակ են եղել եւ տեսել են ինչ է կատարվում։ Ես ինքս այդ օրը դե վաղ դեռ չկար այդ սոցիալական ցանցեր, չկար այդ ակտիվությունը եւ արագ ինֆորմացիայի հասնելը դեպի մեզ, ես ուղղակի այդ պահին անցնում էի Բաղրամյան փողոցով եւ տեսա, որ ինչ-որ բան է կատարվում եւ նոր հասատուն եւ հասկացա արդեն հերոստացույցով լսեցի եւ այլ, որ թե ինչ է կատարվում, բայց այն խոճ ապավորը տիրում էր, ակնհայտ էր բոլորիս համար։ Ինձ թվում է, որ նման տիպի իրադարձությունները իրանք ինչ-որ օբյեկտիվ գնահատականի պահանջ ունեն, որը որ հնարավոր չի, երբ որ դու դա քո արյունն է, դա քո հերոսներն են, դա քո հերոսն է, որի հետ դա կատարվում է ու դու իր հետ մի ժամանակ ես ապրել։ Երբ որ կան այլ սերունդներ, միգուցե իրանք ավելի օբյեկտիվ կգնահատեն դերակատարում այդ մարդկանց եւ իրենց այդ ողբերգությունը։ Բայց արդյոք դա այդպես է, իրականում ասենք Միացյալ Նահանգներում էլ Քենեդու սպանությունից այսքան տարիներ անց ոչինչ չբացահայտվեց։ Անկամ Միացյալ Նահանգների նման երկում կարող է երկրի ղեկավարը սպանվել, հետո սպանվել իր եղբայրը, որը գլխավոր տեխնացուներից մեկն էր նախագահական ընտրություններում եւ ոչինչ չբացահայտվի անգամ մի քանի սերունդ հետո։ Ավելի Քենեդու հետ կապված եւ ընդհանրապես նման կարգի ոչրագործությունների հետ կապված ինձ թվում է որ շատ անգամ մենք ժողովուրդը ընդհանրապես կապ չունի դա Ամերիկայի ժողովուրդը Հայաստանի թե այլ երկրի շատ են տրվում կոնսպիրոլոգիաների տարբեր տեսակի թեորիա զարգավառների եւ այլ, այսինքն այդ դավադրությունների շատ անգամ լինում է շատ ավելի տրիվիալ պատկեր, որը որ մարդիկ փորձում են գտնել ավելի խորը։ Բայց հիմա ավելի արդյոք դավադրություն պետք չի փնտրել են պարագայում, երբ որ խորհրդարանում սպանում են երկրի վարչապետին, ազգային ժողովի նախագահին, փոխնախագահներին, այլ պատգամավորների, նախարարի եւ դեռ իրենց ինչպես նախագահ Քոչարյանը իրենց իր գրքում դեր արյունը չսառած այդ մարդկանց, այդ մարդու թիմակիցներ ներկայացող տարբեր մարդիկ ներկայացնում են ցուցակ, ասում են, ահա, այս մարդկանց կնշանակես այս պաշտոնին վարչապետ Վահան Շիրխանյան, գլխավոր դատախազ Գագիկ Ջանգիրյան, համակարգող նախարար Անդրանիկ Քոչարյան, Պաշտպանության նախարար պետք է մնար Վաղարշակ Հարությունյանը, ազգային անվտանգության նախարար պետք է դառնար ազգային անվտանգության ծառայության պետ, ՆԳ նախարար կամ անջատել էին իրենց, պետք է դառնար Վաղարշակ Հարությունյանի եղբայրը եւ տարիներ անց, երբ որ այս իրադարձությունը շատ շահարկող գործիչները գալիս են իշխանության, այդ ցուցակը Այս դրան եմ, այս ցուցակը գալիս է իշխանության, բացի Վահան Շիրխանյանից, որը առողջական լուրջ խնդիրներ ունի։ Ոնց ժողովուրդը չփորձի դավադրություն ման գալ միտեղ, որտեղ ակնհայտ դավադրություն է երևում։
եկեք ես իմ տեսակետը ասեմ, էլի։ Ինձ թվում է, որ եթե դավադրություն չփնտրենք, ապա պատկերը շատ հստակ է, որ եղել է ինչ-որ ակտ, եղել է ողբերգություն եւ ստահակների մի կույտ փորձել է այդ ողբերգությունից օգտվել։ Դա ես այդպես եմ տեսնում։ Միգուցե ես սխալ եմ, որովհետեւ ես հավատում եմ նրան, որ եթե նրանք լինեին կազմակերպիչ, նրանց անպայման կձերբակալեին։ Միգուցե իմ հավատը դեպի պետական մարմիններ շատ անգամ ավելի մեծ է, քան կա իրականում, բայց ես այդպես եմ կարծում։ Դե ով պետք է ձերբակալեր։ Նախագահ Քոչարյանի ժամանակ քննության ամբողջ ընթացքը վստահված էր հենց այդ նույն մարդկանց։ Ճիշտ եք։ Ես կարծում եմ, որ եթե լիներ պատճառ, որ նրանք չպետք է լինեին այդ պաշտոններին, ապա չէին լինի։ Ինձ թվում է դա այն, ոնց ասում են, ինձ բուն բառի իմաստով ստահակությունն է, երբ որ դու դեռ Վազգենի դին, այսպես ասած, դահլիճից դուրս չբերված, արագ-արագ պաշտոններ ես կիսում, բաժանում եւ փորձում ես դա վաճառել երկրի նախագահի վրա, որը շատ adekvat ռեակցիա է տալիս այդ պահին, շատ adekvat է մոտենում եւ շատ զայրանում է եւ շատ բացասական մոտեցում է ցուցաբերում այդ իրանց արարքին։ Այսպես եմ կարծում, որովհետեւ այնքան ճղճին պերսոնաժներ են, որ պատկերացնել, որ իրանք կարող են տենց բան կազմակերպել, չգիտեմ, ես չեմ պատկերացնում։ Երևի տենց։ Բայց ո՞նց եղավ էլի, օրինակ, եթե մեզ վրա վերցնենք, ասենք մենք Վազգեն Սարգսյանի թիմակիցներ ենք եւ լսում ենք, որ իրենց սպանել են ազգային ժողովում։ Այդ ինչ միտք պետք է լինի, որ այդ ընթացքում փոխանակ վազել խորհրդարան, չգիտեմ, հասկանալ ինչպես գուցե մեկին փրկել, ինչ ինչ որ բան անել, դու այդ ընթացքում հասցնում ես ցուցակ կրել։ Այսինքն մտերիմ չէին, շահամոլ էին եւ նրանց մոտիկությունը եւ հարազատությունը եւ բարեկամությունը թելադրված էր զուտ շահով, միգուցե այդպես, որովհետեւ մտերիմ լինելն էլ շատ հարաբերական է, հա, երբ որ դու բարձր պաշտոնյա ես եւ ինչ որ մեկը քո մտերիմն է, երևի կան այդ մտերիմների մեջ մարդիկ, որոնց մոտիկությունը թելադրված է շահով։ Ես կարծում եմ հենց այդ պերսոնաժները հենց իրանք էին, որոնց մտերիմությունը թելադրված է շահով, հետաքրքրությունով եւ երբ որ չկա Վազգենը, իրանք այդ պահից փորձում են օգտվեն, կարճեն, քերեն, տանեն եւ այլն։ Բայց նաեւ չմոռանանք, որ այդ մարդիկ այդ հետաքննությունը կատարելով նույն Ջանգիրյանը, հա, որը ասաց, որ բացահայտված է, ոչ մի գաղտնիք չկա, մենք բոլորս դա հիշում ենք, Փառքաստո հենց այդ օրերին ապրել ենք եւ վկա ենք այդ խոսակցությունների եւ իր հայտարարությունների, որ ամբողջովին բացահայտված է եւ այլն, եւ հետո 20 տարի նույն Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմակիցները հոկտեմբերի 27-ը ոնց կարողանում շահարկում էին, հա։ Դե հիմա են շահարկում։ Հիմա են շահարկում։ Մեկ երկու շաբաթ առաջ նորից Փաշինյանը խոսեց հոկտեմբերի 20-ին։ Զվարճալին երևի զվարճալին, եթե չասեմ ուրիշ բառեր, նաեւ որ ինչ ասես հորինում էին, ասում էին Նայիրի Հունանյանը մեռել է, Նայիրի Հունանյանին գողացել են, կերել են, տարել են, չգիտեմ ինչ են արել, դվայնիկա եւ այլն, բայց հիմա իրենք արդեն 3 տարի իշխանություն են այս երկրում եւ ունեն հստակ հնարավորություն եւ Նայիրի Հունանյանին տեսնել եւ նրա հետ զրուցել եւ այսպես ասած բացահայտել այն, ինչ որ դեռ բացահայտված չէ, բայց մենք գիտենք, որ իրանք նույնիսկ եթե այդ խնդիրը ունեն, ապա այդ զուտ պոպուլիստական խնդիրը, այլ ոչ իրական խնդիրը, հա, այսինքն իրանք պոպուլիստական գաղափարներից ելնելով գալիս է հոկտեմբերի 27-ը, իրանք սկսում են դա հիշել, մեկ շաբաթ առաջ, մեկ շաբաթ հետո, ինչ որ ինտերվալով եւ դրանով ավարտվում է իրենց վերաբերմունքը հոկտեմբերի 27-ին։ Այսինքն զուտ պոպուլիստական շահարկում այն թեմայի, որը ժողովրդին կարող է հետաքրքրի, ժողովրդի միսուարունն է։
այսպես ասեմ։ Բայց ենթադրությունները ինչ են ասում, քանի որ մենք հստակ փաստեր չունենք, բայց եղած փաստերը, հայտարարությունները ինչ են ասում, հոկտեմբերի 27-ի կազմակերպիչներին գտնելու համար որ կողմ պետք է նայել։ Արտաքին ուժերի մասին է խոսքը։ Ես գիտեմ հստակ մի բան, որ որպես քաղաքացի եմ ասում, ով որ էլ եմ ասում, այդ ամեն ինչի ժամանակ ապրել է այս քաղաքում, այս երկրում ու տիրապետել է ինչ-որ քանակի ինֆորմացիա, որը հասանելի է բոլորին։ Եթե չեմ սխալվում, այդ ոչրագործությունից մի քանի օր առաջ Վազգեն Մանուկյանը հանդիպում էր ունեցել եւ Ռուսաստանում եւ Հայաստանում, Վազգեն Սարգսյանը հանդիպում էր ունեցել եւ Ռուսաստանում եւ Հայաստանում Ստրաուտելբտի հետ, եթե չեմ սխալվում, այսինքն ինչ որ առանցքային դերակատարում կար, որը որ ինչ-ինչ ուժերին կարող էր խանգարել, եթե խոսենք օբյեկտիվ, բայց ես ել եմ ասում, ես դավադրության տեսությունների կողմնակից չեմ եւ կառուցել ինչ-որ ենթադրություններ չեմ կարող։ Ես գիտեմ, որ Վազգեն Սարգսյանը ուներ հստակ տեսլական Հայաստանի եւ Արցախի ապագայի հետ կապված։ Այդ հստակ տեսլականը կառուցվում էր նրա Արցախի ազատագրման հետ եւ Հայաստանի արտաքին եւ ներքին եւ արտաքին կայունացման եւ անվտանգության հետ կապված։ Եւ երբ որ նախագահ Քոչարյանը եկավ Հայաստան 97 թվականին եւ նրանք սկսեցին միասին աշխատել եւ 98-ին եւ 99-ին, այսինքն կար մի հստակ տեսլական իմ համար որպես քաղաքացու, որ մենք այս սրանով ամրագրեցինք, որ Հայաստանն եւ Արցախը միասին են, որ այդ հաղթանակը անշրջելի է եւ մենք գնալու ենք կառուցողական ճանապարհով եւ կառուցելու ենք պետություն։ Ասա բոլորը հիշում են նաեւ նրա մասին, որ 99-ից 1-2 տարի առաջ Վազգեն Սարգսյանը հայտարարել էր, որ տարածաշրջանով ոչ մի նավթամուղ եւ գազամուղ չի կարող անվտանգ անցնել։ Խոսքը իհարկե ադրբեջանական գազի ու նավթի տարանցման մասին էր, քանի դեռ Արցախի հարցի մասով որոշում չի կայացվել եւ նաեւ օբյեկտիվ մարդիկ կասկածում մարդիկ նաեւ օբյեկտիվ այս առումով կասկածում են այդ նավթն ու գազը Ադրբեջանից արևմուտքն էր տանում դեպի Եվրոպա եւ կապում են սրա հետ որ ադրբեջանական գազի եւ նավթի խողովակների սպառնալիքը բերեց նրան որ այդպիսի որոշում կայացվեց որ Վազգեն Սարգսյանը պետք է լիկվիդացվի բնականաբար բոլորս էլ հասկանում ենք, որ սովորաբար նման դեպքերում հիմքում ընկած են շահը, որտեղ որ կա շահ, որտեղ որ կա գերտերությունների շահ, ապա մարդիկ դառնում են ինչ-որ խաղաքարեր, որոնց կարելի է վերացնել, կարելի է դնել նորից տեղը եւ այլն։ Բնականաբար դա հնարավոր է եւ ինչու՞ չէ նաև գլխավոր վարկածներից մեկն է ինձ համար եթե ենթադրում ենք որ պետք է ինչ-որ մի բան ենթադրենք ապա դա ամենագլխավորներից մեկն է ես կարծում եմ որ այդ հանդիպումները որոնք կատարվեցին մասնավորապես այդ անձի հետ ու մասին որ ասում եմ կարծում եմ որ շատ կարևոր դերակատարում ունեցավ այդ հանգուցալուծման համար այսպես եմ մտածում, չեմ կարծում, որ որևիցե մի արտաքին գործոն մենք հնարավոր է կարողանանք պատասխանատվության կանչել կամ ինչ-որ դատել կամ ինչ-որ մի բան ապացուցել, բայց այն որ չրագործերը մենք գիտենք, որ այդ խմբակը որտեղ է եղել, որտեղ է նախապատրաստվել Թուրքիայում ազդեցության տակ գտնվող Ղրիմում այո ինչ խմբակների հետ են գործ ունեցել ում հետ են շփվել մենք արդեն հասկանում ենք թե որ ուղղությունից հնարավոր է ուղղորդված լինի եթե չխոսանք դրա մասին որ դա ուղղակի խելագարների խմբակ էր եթե ուղղակի խելագարների խմբակ չէր ապա այն հետքը որը իրանց հետևից գալիս է հետնագիծը որը իրենք անցել են մասնավորապես Նաիրի Ունանյանը եւ
մնացած դերակատարները, հա, մենք գիտենք, որ Թուրքիա, թուրքական հետք եւ մնացած ամեն ինչ։ Ես նաեւ այլ բան ասեմ սրան, հա, արդեն 18 թվականից հետո տեղ ունեցած է, որ Նայիրի Հունանյանը 20 տարուց ավել որևէ մեկի հետ չի ուզում հանդիպել, չի կիսվում, հա, ինֆորմացիայով եւ բոլորովին պատահաբար, ճակերտավոր ասված, ինքը ընդունում է շատ երկար զրույց է ունենում Գոլս Արմենի գոնե թերթի փաստերի հիման վրա եթե հենվենք Միացյալ Նահանգների հատուկ ծառայություններին սպասարկող կազմակերպություններից մեկի գործակալ Արման Բաբաջանյանի հետ։ Ու Բաբաջանյանը մի քանի ամիս այդ հանդիպումից հետո շարքում է այդ թեման։ Ոչ մի առարկություն, ոչ Նայիրի Հունանյանի կողմից, ասենք գոնե փաստաբանի կամ իր ներկայացուցիչների միջոցով, եւ ինքը փորձում է նորից դա քաղաքական խաղակարգ դարձնել ու ինչ որ ընթացք խաղացնել դա Ռուսաստանի դեմ, այն ժամանակվա իշխանությունների դեմ, չէ, ու սա եւս, չգիտեմ, ինձ մտորելու տեղիք է տալիս, ինչու Հունանյանը համաձայնել հենց Արման Բաբաջանյանի հետ։ Ինչու Արման Բաբաջանյանը օգտագործեց այդ հանդիպումը բոլորի դեմ, բացի այն իրական թվացող հետքերի, որոնց մասին մենք շատ գիտենք։ Ես կարծում եմ, որ պատասխանը հարցը հենց ինքը պատասխանա պարունակում եւ մենք շատ լավ հիշում ենք թե Արման Բաբաջանյանը դրանից հետո ինչ էր գրեց, ինչ խոսեց եւ ինչ նպատակներ էր հետապնդում ես նույնիսկ չգիտեմ իրական այդ զրույցը ինչքան ատև է եւ ինչ է իրանից ներկայացրել մենք բոլորս չգիտենք, մենք գիտենք դա զուտ Արման Բաբաջանյանի խոսքերից ես հիշեցնեմ որ դա այն ընթացքն էր երբ որ արդեն իշխանությունների համար ակնհայտ էր որ մարտի 1-ի գործը փլվում է որևէ հիմք չկա եւ իրենք վաղ թե ուշ ստիպված են լինելու առերեսվել են իրականությանը որ պետք է նախագահությունը հայտնվի ազատության մեջ եւ կարծեք թե սա նոր փորձ էր մարտի 1-ին ման ինչ-որ շոու կազմակերպելու որը չստացվեց հենց ի սկզբանե այո չստացվեց ի սկզբանե բայց Արման Բաբաջանյանը շատ կարող եմ ասել որ հենց այդ էտապում հենց այդ ժամանակ փորձեց ոչ միայն այդ իշխանության հետ կապված իր նկարտումները, շահերը եւ իր այսպես ասած աջակցությունը ցուցաբերել այդ իր վարկագծով, այլ նաեւ սեփական անձի PR-ի, սեփական անձի դերակատարությունը բարձրացնելու եւ այլ, ինչի չհերքեցին ես չեմ կարող ասել Նայիրի Հունանյանը այդ իրոք տեսել է այդ ամբողջ հրապարակումները թե չէ ընդհանրապես տեղյակ է Արման Բաբաջանյանը իր մասին ինչ է խոսել հաջան կամ adekvat է թե ոչ ընդհանրապես Նայիրի Հունանյանը կամ adekvat է թե ոչ կամ ընդհանրապես տեղյակ է թե ոչ կամ вообще հետաքրքրվում է թե Արման Բաբաջանյանը իր մասին եւ իր զրույցների մասին ինչեր է գրել ես խիստ կասկածում եմ որ Նայիրի Հունանյանին դա հետաքրքրի կամ ինչ-որ մի ձև ներոսում հետաքրքիր փաստ էլ կա ես սա չեմ կարող ժպիտով չասել Ուրեմն ամիսներ հետո երբ որ հասկացան որ հոկտեմբերի 28-ից նոր ռեինկարնացիա գործը չի ստացվում եւ ավելի շուտ իրենց դեմ է սկսում աշխատել Արման Բաբաջանյանը գիտեք ինչ հայտարարեց որ չի կարելի հավատալ այդ հանցագործ խելագարին հոկտեմբերի 28-ի գործով Նայիրի Հունանյանին եւ Հունանյանի վրա հղում անելով ինչ որ պատմություններ պատմել Ճիշտ է երբի չկրկնենք այդ պատմությունները բայց նա ինքն էր մի քանի ամիս առաջ այդ ամեն ինչը արել Եվս մի անգամ ասում եմ ես չեմ կարծում որ այն ինչ որ ինքը հանդիպումից հետո հրապարակում էր իրականություն էր կամ ընդհանրապես դա էր հենց ասել Նայիրի Հունանյանը որովհետև հենց ինքը իր ասածներին ապացուցեց որ եթե նա խելագարը ապա ինչի մասն էր քո նախորդ հրապարակումները հենց դրա պատճառով այդ պատճառով ասում որ չեմ կարծում որ Նայիրի Հունանյանը ընդհանրապես կարդացել է կամ հետաքրքրվել է կամ իմացել է Արման Բաբաջանյանը այդ հանդիպումը ոնց է շահարկում բայց պարզա որ դա հերթական շոու էր ուղղակի պետք էր դա անել ես նույնիսկ վստահ չեմ որ նա հանդիպել է միգուցե գնացել է այնտեղ չգիտեմ իրանց հետաքրքիր ծառայողների հետ զրույց է ունեցել սուրճ ճախմել եւ դուրս է եկել որից հետո կարողացել է դա օգտագործել որպես որովհետեւ մենք բազմիցս տեսել ենք այդ անձի սուտը սկսված նրա բանակից ազատվելու գործընթացից եւ վերջացած բոլոր տեսակի գործընթացները։ Եվ որպես ամփոփում ես մի բանի վրա եմ ուզում ֆիքսվենք, ուրեմն
այն որ այս իշխանությունները իրենց սպասարկումները ամեն ձև շահարկելու են հոկտեմբերի 27-ը եւ սա առաջին հերթին իմ համոզմամբ որպես լրագրող Վազգեն Սարգսյանի ընտանիքի խնդիրն է, որ թույլ են տալիս ամեն դուրս բրծուկ իրենց եղբորի շատակը կամ ընտանիքի անդամի շատակը վերցնի ու շահարկելով քաղաքական դիվիդենդներ հավաքի, բայց հետաքրքիր մի բան կա, ուրեմն այս բոլոր շահարկողները մոռանում են ասել, որ որոնք փորձում են սլաքը թեքել երկրորդ նախագահի ուղղությամբ, մոռանում են ասել, որ իրենք հիմա իշխանության են եւ եթե երկրորդ նախագահը իրականում սլակներ ուղղելու կարիք կա, ապա կարող են քրեական գործով այդ սլակներ ուղղել, ոչ թե կառույցչական դաշտում։ Եվ երկրորդ, իրենք մոռանում են մի շատ դիտմամբ, մոռանում են շատ կարևոր փաստ, որ Հայաստանի պատմության մեջ կարծում եմ աննախադեպ բան է տեղի ունեցել, որ երկրորդ նախագահի որոշմամբ ուրեմն գլխավոր դատախազ է նշանակում Վազգեն Սարգսյանի համագյուղացին հոկտեմբերի 27-ից հետո համադասարանցին մտերիմ ընտանիքի բարեկամը գործը վստահում է Գագիկ Ջանգիրյանին, որը նորից իրենց ընտանիքի բարեկամն էր եւ Վազգեն Սարգսյանի համատերիմն էր համարում։ Վարչապետը նշանակում Վազգեն Սարգսյանի եղբայրը Արամ Զավենի Սարգսյանը եւ փոխնախարար պաշտպանության նշանակվում է Մանվել Գրիգորյանը, որը Վազգեն Սարգսյանի ամենամտերիմ գործիչներից մեկն էր, ռազմական այս իմաստով։ Եվ այդ ընթացքում ինչ որ ընթացք շարունակում է պաշտպանության նախարար մնալ Վաղարշակը Հարությունյան, այդ հայտնի ցուցակից։ Եվ այս ամբողջը երկրորդ նախագահ արել էր նրա համար, որ եթե բացահայտելու բան կա, գնացեք բացահայտեք, դատախազությունը ձեր ձեռքն է, զինվորական դատախազությունը ձեր ձեռքն է, կառավարությունը ձեր ձեռքն է, կառավարության ղեկավարը շատ լայն լիազորություններ ունի ԱԱՑ-ի հավաքած տեղեկատվությամբ հետաքրքրվելու ոստիկանության, մյուս հատուկ ծառայությունների բանակի, այսինքն սա Հայաստանի պատմության մեջ աննախադեպ բան էր, որ երկրի գործող ղեկավարը, որպեսզի անիմաստ շահարկումներ չլինեն, տեղի ունեցած հանցագործության ամբողջ գործընթացը վստահում է սպանված վարչապետի հարազատ ամենանեղ շրջանակին, ասել որ գնացեք դուք ինքներդ բացահայտեք, որպեսզի հետո չասեք թե այստեղ մութ տեղ է, եւ իրանք գնում են ոչ մի բան չեն բա, այսինքն բացահայտում են այն ինչ որ արդեն կա։ Եվ սա աննախադեպ է, ես միշտ հիշում եմ այս օրինակով, ասում եմ, եթե օրինակ Հայաստանում դրանից Քոչարյանից հետո այդպիսի համարձակություն ունեցող ղեկավար լիներ, օրինակ Նիկոլ Փաշինյան, դուք պատկերացրեք մենք ինչ տեսանկյունից կտեսնեինք մարտի 1-ը, եթե օրինակ մարտի 1-ի ասենք գործով գլխավոր դատախազ նշանակվի Ռոբերտ Քոչարյանի մտերիմը։ Ասենք վարչապետ նշանակվի Ռոբերտ Քոչարյանի մարտի, ասենք քննեք մարտի 1-ը։ Սա ինչու եմ արձանագրում, որպես հեռուստատիտողները եւս մեկ անգամ այս վերհիշեն, հասկանան, որ հիմա հոկտեմբերի 27-ը շահարկողները կարող են եւ այն ժամանակ բացահայտել, որովհետեւ բոլոր լծակները իրենց ձեռքում էր եւ հիմա։ Բացի դրանից այդ ամեն ինչի արդյունքում մենք այդ բոլոր պերսոնաժների եւ գործող դեմքերի արձագանք ունենք այդ գործի վերաբերյալ։ Իրենք բոլորը տվել են իրենց եզրակացությունը նրա մասին, թե արդյոք ինչ որ կերպ նախագահ Քոչարյանը եղել է շահագրգռված կամ ինչ որ կողմ եւ այլն։ Իրենք բոլորը տվել են իրենց գնահատականներ այդ ժամանակ, սկսած Ջանգիրանից վերջացրած Վազգենի եղբորով։ Այն որ Վազգենի հիշատակի արձանը մնաց Շուշիում եւ իր եղբորը դա ընդհանրապես չհուզեց եւ ոնց անարգվեց արձանը Շուշիում, հա, իմ համար շատ մեծ ոնց ասեմ իր կերպարի հասկանալը Արամ Զավենի Սարգսյանի կերպարը հասկանալու շատ մեծ գրավական էր, երբ որ դու շատ հստակ կարող էիր հանել արձանը այնտեղից դեռ ժամանակին, երբ որ դու կարող էիր ուղղակի, չգիտեմ, վատ բառ եմ ասում, բայց վերացնել արձանը, համենայն դեպս թույլ չտալ, որ անարգվի, եւ նրա մի շարք հայտարարությունները դրանից հետո դեռ խոսում են այդ մարդու որակի եւ տեսակի մասին։ Իսկ ինչ վերաբերվում է Ջանգիրանին եւ մնացած բոլորին, իրենք մոռանում են, որ ելի մի անգամ էլ կրկնեմ, մենք բոլորս ողջ ենք, մենք բոլորս վկա ենք,
Դե ինչպես Այսինքն Վազգեն Սարգսյանի արյունը իրենք սարքել են առևտրի առարկա, բոլորը սանձենք։ Ձեզ վստահվեց ամեն ինչ, ընդ որում եթե լիներ միայն դատախազ կամ միայն գործը քննող կամ միայն մի բանը, կարող ենք ասել, ահա, մենակ մի բանն են վստահել նախագահ Քոչարյանը, մյուսով կքողարկեն, բայց ամբողջ գործիքա կազմնադրվել այդ ձեր ասած հարազատների եւ մտերիմների ձեռքը եւ իրենք ամբողջ այդ կազմով կարող էին հետաքննել այնպես, ինչպես հետո սկսեցին էլի տարիներ անց շահարկել նույն Ջանգիրյանը եւ այլ եւ այլ։ Իսկ ինչ վերաբերում է մնացած ամեն ինչին, արդեն 3 տարի է իշխանության է Նիկոլ Փաշինյանը եւ նշված անձինք, հա, բոլորը ինչ որ պաշտոններին, մենակ Շիրխանյանը, որ չեն էլ վատառողջ է, մնացածը բոլորը դերակատարներ են եւ վերջինը չէ նույն Անդրանիկ Քոչարյանը, նույն Գագիկ Ջանգիրյանը, մենք տենում ենք, թե ինչ խախտումներով Գագիկ Ջանգիրանին բերեցին այն պաշտոնին, որտեղ հիմա ինքը կա, եւ բոլոր գործիքակազմները իրենց ձեռքն են, բա ինչի չեն Հիմա պետք է արձանագրել, որ այսքանից հետո հոկտեմբերի 27-ը շահարկել, այդ շահարկման մեջ երկրորդ նախագահի անունը օգտագործել առնվազն անբարոյականություն է։ Անբարոյականություն։ Եվ ոչ միայն քաղաքական իմաստով, եւ ոչ միայն քաղաքական իմաստով, ոչ միայն անբարոյականություն է, պրոստը ուղղակի ժողովուրդը պետք է հասկանա, որ այն ինչ որ այդքան շահարկվում է եւ չի հանգուցալուծվում, դա զուտ շահարկում է։ Այսքանը, եթե ինչ-որ մի բանը անընդհատ խոսում են, բայց չեն անում, դա նշանակում է, որ իրենց են կոպիտ ասած կերցնում, իրենց են մանիպուլացնում այդ օրով, այդ դատայով, այդ հոկտեմբերի 27 հենց օրը գալիս է, ժամանակը մոտենում է, իրանք վայ հիշում են, որ ահա այդ օրը եկավ, մի քիչ խոսանք, մի քիչ էլի նախագահ Քոչարյանի դեմ ինչ-որ բաներ գրենք, ինչ-որ ստատուսներ գրենք, ինչ-որ հոդվածներ գրենք, ինչ-որ շահարկենք, մի 2 հոգի խոսա, ոնց որ դե թեմա է, էլի պահենք սենց առույգ, այսպես ասած, գոնե տարին մեկ, բայց եթե նպատակ լիներ եւ ցանկություն լիներ եւ նպատակ լիներ իրական ձեր ասած թեկուզ բոլոր դավադրության տեսությունները հատ-հատ հետաքննել եւ հերքել, հետաքննել եւ հերքել կամ գտնել, հա, ապա դա իրականում կարվեր, մենք բոլորս էլ հասկանում ենք, բայց եթե չի արվում, ապա այդ նպատակը չկա, այսինքն սա մի հերթական մահակ է, ոնց որ մարտի 1-ը տարիներ շարունակ որպես մահակ մնաց կախված նախագահ Քոչարյանի գլխին եւ իրենց այդ շահարկումները եւ այլը, բայց մի օր եկավ, որ դա հանգուցալուծվեց եւ ժողովուրդը տեսավ։ Չնայած մենք էլի գիտենք, որ հենց մարտի 1-ի վերաբերյալ հասարակության մեջ իսկության պահանջը ինչպես իրենք էին ներկայացնում, այդքան բարձր չէր, ինչքան իրենք էին գոռում։ Եվ երբ որ սկսեց հետաքննվել, առաջի հետաքրքրվածը հենց օրինակ ես էի որպես նախագահ Քոչարյանի կողմնակից։ Ու խնդիրը հենց դա է։ Խնդիրը հենց դա է, որ դա ուղղակի շահարկման թեմա էր մարտի 1-ն էլ, հոկտեմբերի 27-ն էլ։ Մարտի 1-ը մենք տեսանք ոնց փլուզվեց եւ բացահայտվեց եւ հիմա բոլորը ասում են։ Այս երկու դեպքում էլ խոսում եմ հասարակության արժեքների մասին։ Որովհետեւ երկու դեպքում էլ մարտի 1-ին զոհերի ծնողների մեծ մասը, այս դեպքում Վազգեն Սարգսյանի հարազատների մեծ մասը, ընկերների մեծ մասը, այս մարդկանց արյունը սարքել են առևտրի առարկա քաղաքական։ Պաշտոն ստանալու, քաղաքական դիրք ունենալու սրան կամ նրան հարվածելու համար։ Գիտեք, ես կարծում եմ դա մեր իշխանության անբարոյականությունից է։ Եվ մարդկանց մեղադրել, հա, ես հասկանում եմ ինչ եք ասում, բայց այդ անբարոյականությունը երբ դառնում է օրինաչափություն, ապա այդ զոհվածի հարազատը չի պատկերացնում, որ դա անբարոյականություն է։ Շատ լավ։ Շնորհակալ եմ։ Տիկին Ազարյան, ցավալի մեր պատմության համար ցավալի է այս էջը, բայց շատ կարևոր բաներ խոսեցինք։ Ես կարծում եմ ընդհանրապես պետք է մարդիկ սկսեն իրենց հարցեր տալ, ինչի են հավատացել այսքան տարի եւ ում են հավատացել ու որտեղ են այդ մարդիկ։ Որտեղ են այդ մարդիկ եւ ինչ են հենց հիմա անում։ Այո, շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում ենք Քրիստինե Ազարյանի հետ։ Տեսություն կհանդիպենք։